Խնդրեմ։ Ես հայտարարության տեսքով պիտի ասեմ, լսեցի ձեր մեկնաբանությունը, հիմնավորումը, բնականաբար հասկանալի է, բայց առնվազն 2 ամիսը, որ կոնկրետ գործով, կոնկրետ տեքստով հրապարակային հայտարարություն է տեղի ունեցել, անկախ այս դատական նիստից։ Հրապարակային հայտարարություն է տեղի ունեցել մամուլի միջոցներով, փաստացի հրապարակային հայտարարություն է տեղի ունեցել այս դատարանում, ինչպես մեկ նիստ առաջ իմ պաշտպանի կողմից և այսօր էլ մյուս պաշտպանի կողմից։ Առ այն, որ այս գործում առնվազն գոյություն ունի նենգափոխում իրադրությունների, դեպքերի, խոսքերի։ Սա հստակ արձանագրված փաստ է։ Մտած այս հրապարակային արձանագրումին ես կարծում եմ, որ հիմա դուք կարող եք ասել, որ մեզ չի վերաբերում, բայց ես ուզում եմ երկրորդել և կրկնել։ Այս հրապարակային արձանագրումներին բացարձակապես ոչ մի իրավական հետապնդում, հետաքրքրություն, լինի դա մեղադրողների կողմից, լինի դա իրավապահ համակարգի այլ իրավասու մարմինների կողմից տեղի չի ունեցել 2 ամսից ավելի։ Փաստացի հանցագործության մասին այստեղ հաղորդում է տրվել։ Եվ սա ուզում եմ այս պահին ես արձանագրել, որ մենք, այո, պաշտպանները մեր հանցագործության մասին հաղորդում են տվել և հիմա ես հրապարակային նորից եմ կրկնում դա։ Եվ հրապարակային էլ ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, Հայաստանի Հանրապետությունում գործող գլխավոր դատախազ և քննչական կոմիտեի ղեկավարները ստախոս են։ Հիմա սրա համար պատասխանատվության կենթարկեք, խնդրեմ։ Ես իմ հայտարարությունն արեցի հանցագործության մասին, եթե ես իմ հայտարարությունը ուրիշ գործի արդյունք կլինի, խնդրեմ, պատրաստ եմ նաև այնտեղ լինելու։ Դատողության մասնակիցներ, Ներողություն, որ այլ կերպով խոսեցի, բայց իրականության արձանագրումն էր։ Շնորհակալություն։